հաստատական լիստի ընթացքում եւ ընդհանրապես անգամ վիճակը բացի Ես ամենակարևորը հասկացա, որ իմ փաստաբան այսուհետ հանգիստ չի քնելու, որովհետև քանակերս Զեյթունում այդպիսի բաժնի պետ ունենք։ Ինքներդ լսեցի, կարծում եմ հասարակությունը նաև լսում էր, ովքեր որ նայում էին, տեսան, որ հստեյության ոստիկանության բաժնի պետը ներկայումս նախկինում եւ ուղղել արաբկիրի ոստիկանության բաժնի պետի օպերատիվ գծով տեղակալը, տեսնում եք ինչպեսի հակասական ցուցմունքներ է տալիս, մի պահ ինքը հանձնարական է ստացել, մի պահ ինքը այնքան, պատկերացնում եք օպերատիվ գծով տեղակալը, ինքը եւ շատ անկեղծ տղա է ինքը, էլի ասում է, որ ես կարդացի եւ չնկալեցի, որ այդտեղ հանցագործության տարեր կան, հետո իրան ընդդեղից հուշել են, ասել այդ տղա դու օպերատիվ գծով տեղակալն ես, հասկանում ես, ընդդեղ հանցագործության տարեր կան։ Այսինքն այս հակասությունը դստեյության օպերատիվ գծով տեղակալ պատահական չէր այդ հարցադրումները, որ փաստաբանն անում էր, հա պատկերացնում եք ինչ-ինչ պարա պետք է լինի մարդը, որ առավոտվանից իրիկուն զբաղված լինի իմ Facebook-յան ինչ-որ գրառումները կարդալով։ Բայց ես մի պա թված թե թեթևակի ինձ ուղղակի մի քիչ կոպիտ արձագանքեցի, դա տանը նաև դիտողություն արեց։ Այո, եթե ես գրառում արած լինեմ, որովհետև ես այնպիսի արտահայտություններ եմ արել այս իշխանությունների հասցեին, այս տղան, որ գտնվում էր հա Ավդիշոևի, նրա հասցեին, նրա ղեկավարի հասցեին, եթե ես մի բան ասում եմ, իմ ուղեղը լեզվիս հետ կապ ա տալիս, ես չկա տենց բան, որ մի բան ասեմ, հետո ասեմ կներեք, գիտեք ինչ կա, ներողություն եմ խնդրում, չէ, եթե ես գրած լինեի, անպայմանորեն դրա մասին կասեի, հա գրել եմ եւ արդեն կսկսեի քննարկել դրա բովանդակությունը, իհարկե մեկ դրանք բովանդակություններ են անդրադառնալու, շատ հետաքրքիր կլիներ հետա իմանալ նաեւ, օրինակ այս տղան ինչպես է հասկանում, եթե ասենք խուսափել արնայողությունից, իրանց շատ անհանգստացել արնայողություն բառը, բայց բովանդակությունը որպես այդպեսին իրենք չեն կարողանում հասկանալ։ Դեկտեմբերի 19-ին 20 թվականի դեկտեմբերի 19-ին, երբ որ Նիկոլը Փաշինյան Նիկոլը երբ որ սևեռված գնում էր Եռաբլուր, հիշում եք այնտեղ, որ հա անդիմադիրներից մի քանիսին ծեծի ենթարկեցին, հա քթից արուն էր հոսում, շուրթից արուն էր հոսում, այսինքն դա ի՞նչ էր, այսինքն արնահեղություն, չի՞, արունը հեղվում։ Սրանք արնահայությունը պատկերացնում են չափելի ինչ որ պետք է լիներ, գրամներով պետք է լիներ կամ կիլոներով պետք է լիներ կամ լիտրերով, այդպիսի գաղափար ունեն։ Այն որ կարծում եմ հիմնական ՎԿ-ի հարցակնությունը դատարանում արդեն իսկ պարզ դարձավ, որ ստեղ միտում կար եւ ընդ որում սա միմիայն քաղաքական հետապնդում էր, ինչի մասին պարբերաբար ասվել է, որ փորձ են անում իմ եւ ինձ պես ակտիվ այս իշխանություններին քննադատողներին լրացնել, սրանց ձեռնտու չի ունենալ հասարակության մեջ մեզ պես մարդիկ, ինձ պետք է ասենց անորոշ գորշ ինչ-որպես մտնոլորտ, որ իրենց գորշությունը ակնհայտ եւ ցցուն մենք չկարողանանք դարձնել, բայց պիտի ասեմ, ոչ թե ես եմ իրեն ճանաչել, ոչ թե ես դրա համար ես չուզեցա մի քիչ ավելի կոպիտ ասել, բայց առնվազն պետք է մարդ տխմար լինի, որ 2009 թվականին դու զբաղեցնես ոստիկանության աշխատակից լինել եւ քո վերադասին, որը զբաղեցնում է կենտրոնական ապարատի վարչության պետի պաշտոն, ոստիկանության պետին նաեւ մամուլի քարտուղար, որ պարբերաբար ես մամուլի ասուլիսներով եմ հանդես գալիս ու դու չճանաչես, եւ բացի այդ ինքը արդեն իսկ մինչև այս ցուցմունքը, այսպես ասեմ, հա կեղծ վկայություն տալը, ինձ մի անգամ արդեն իսկ զանգահարել էր, խնդրել էր շատ բարեհամբույր, որ պարոն Շեյնյան, խնդրում եմ ձեզ, իհարկե ձեզ ճանաչելով, իմանալով ձեր սկզբունքայնությունը, բայց Փաշինյան Նիկոլի վերաբերյալ գրառում կա, խնդրում եմ ձեզ, ինձ ուղղակի շատ այնպես պրեսինգի տակ են պահում, խնդրում եմ այդ գրառումը հեռացեք։ Ես իհարկե բավականին երկար ուղղակի, քանի որ խնդրանքը շատ տևական հնչեց, ես ասեցի լավ, այս մի գրառումը կհեռացնեմ, բայց այսուհետ ընդմիշտ հիշիր եւ հանկարծակի չփորձես ինձ զանգարել։ Այնպես որ այս հանգամանքը, որ ինքին չի ճանաչում, չի զանգել կամ ինձ հետ առնչվել 2020 թվականին, դարձալ սուտ։ Այսինքն եթե մենք փորձենք անդրադառնալ, ուղղակի դատարանում հնարավոր չի, ուղղակի այսպես ասած, հա տենց այ դու այստեղ ստեցիր, որ ակնառու ավելի ակնառու դարձեն, կարծում եմ որ բոլորի համար պարզ կդառնա, թե մարդիկ ինչքան են պատրաստ ստորանալու, ստրկաբար ծառայելու, ինչքան են պատրաստ, որ իրանց ասենք ղեկավարություն հանձնարական տա առանց հետամուտ լինելու, թե ում նկատմամբ ինչպիսի հետապնդումներ են իրականացնելու անում են։ Եվ պատկերացնում եք, ես ինչի համար ասեցի, ես տղամարդ եմ, եթե ասում եմ, մի բան ասում եմ, անում եմ, բա տղա է, ես եկել եի ոստիկանության բաժին,
դուք էս են բաներն են, էլ էս են ոստիկաններն են, որ բան են, հա, տենց զենքը կողքը ու դաստավերնյան, հա, տենց վկայականը գրպանը դրած, այդ ժամանակ իրանք տղա են դառնում։ Նույն ոստիկանության ինքը տղա իրան տղու նման էր պահում, այսպես ասած ճակերտները, երբ որ ոստիկանության բաժնում էր ինքը գտնվում եւ ասում է ձեռները ջարդելով տարեք։ Ես ինչի համար չեմ կարող իհարկե ասել այն հայույանքները, որ հնչեց նրա հասցեին եւ ամբողջությամբ հա սենց իր ստեղծման օրվանից մինչեւ վերջ, բայց ինքը տեսնում եք դատարանում հրաժարվում, ասում է այդպիսի բան չի եղել։ Հասկանում եք, իրենց ապօրինությունները, սրանք նույնը սա, նույն այն բանը, բանի Մարտունու այն բանը, որ միշտ նասյունած ողջունն են փոխանցում Հակոբյան Սոպիկը, սրանք այն են, որ ասում են, ինչ հանձնարարությունը տալիս են, ասում են, ես կանեմ, հետո ընդնում են իրանք կրակը, ասես գալիս են դատարանի դալիճում, ողորմելի հորթուկի նման են կանգնում, բա ոստիկանության բաժնի պետը, այսքան չիմացությամբ, մասնագիտությամբ իբրև իրավաբան, ասես խեղճ ու կրակ վիճակի մեջ պետք է հայտնվեր, բա արել է իր, հանձնարարական էր ստացել, ասա հանձնարարական, միտեղ ասում է հանձնարարական եմ ստացել, միտեղ ինքս եմ ուսումնասիրել, այնտեղ ճիշտ չեմ ասել, այնտեղ ճիշտ չեմ կողնորոշվել, կարծում եմ որ այս ամեն ինչը հասարակության համար շատ ավելի ակնառու եւ ցծու դարձավ, բայց առիթը օգտագործելով, նա շնորհակալություն որ դուք լուսաբանում եք, առիթը օգտագործելով մեկ անգամ եւս ասել եմ, ասում եմ ու շարունակում եմ ասել, ինձ լրացնել չեք կարող, փորձ չանեն, ուզում են ջազվակապեն, ուզում են մսաղած, հետո ասել լվացքի մեքենայա գողացել, նախ առաջինը նույն Նիկոլա զոմբիները որ կան, նույնիսկ իրենք չեն հավատում, որ ես հնարավոր է որևէ գողություն անել, որտեղ ես ինքս իմ տեսակով ես օրինապահ քաղաքացի եմ եղել, որտեղ իմ համոզմունքն է այդպիսին, որ ոստիկանը պետք է լինի իր վարքով, բարքով, կենցաղավարությամբ պետք է օրինակ լինի շրջապատի համար, ինչպես որ ես ապրել եմ, ինձ հետ կապված որևէ խնդիր ու պատկերացնում եք այս այդ ողորմելի Վահե Ղազարյանի հանձնարարությամբ, հա, քրական հետախուզության վարչությունն է զբաղվում ամբողջությամբ, չեն կարողանում գտնել ինչ-որ մի բան, փորձում են կապել ջազը, էլ եմ ասում, չեմ լռելու, պայքարել եմ, պայքարում եմ ու շարունակելու եմ պայքարել, ու իմ ուղեղը շատ հստակ գործում է, իմ արտահայտությունների համար ես տեր եմ, ինչ որ ասում եմ, ուրեմն մինչև վերջ ես պայքարում, քանի էս թրքահպատակ իշխանությունները այստեղ են, որ իրենք խրտնում են նույնիսկ Արցախի դրոշից, նույն այն մի այն ստահակը ամբիոնից, այսօր ես մի պահ նայում եմ դատական լիստի ժամանակ նաև հասցրեցի, ստահակը ամբիոնից նույնիսկ Արցախի դրոշն է հեռացնում, դուք պատկերացնում եք ժողովուրդ, հասկանում եք ուր ենք մենք եկել հասել, որ Արցախը մեզ համար պատվի արժանապատվության խնդիր է եղել, Արցախի դրոշը, դրոշի համար տասնյակ, հարյուրավոր, հազարավոր մեր երիտասարդներ, մեր տղաներն են իրենց կյանքը տվել, ու հիմա այս իշխանությունը խրտնում է, որովհետև իրենց համար Արցախ հասկացողությունը գոյություն չունի, իսկ մեր համար կա, հայի համար կա, ապրիլի 5-ին հայը ցույց տվեց, որ ինքն է տերը իր երկրի և ինքը պայքարելու է, շնորհակալություն։